Maximum getiriyor inanmayacağım. Birazdan ne kadar tuz? Հարգելի ագնթիրներ, ինչպես կնկատեք, մենք հասանք Շեխ Ֆարհադ Գետրոն Սիրելիներ Նաբայի շրջանի մեջ եւ արդեն գհետեվիկ կնկատեք, որ ուրեմն Հոյտալի Պանանի Գետրոն Կոմիտե ներկայացուցիչերես փոխանակող Պակրադունի այստեղ հանդիպում կունենա կրոնական պատասխանատուներու, ինչպես նաեւ այլ պատասխանատուներու Գետրոնին։ Ասենք որ Սիրելիներ, Լիպանանի վրա իսրայելյան արձակումներու եւ մանավանդ վերջին օրերու փուրն հրթիրագործումներու հետևանքով Լիպանանի տարբեր շրջաններեն, հարավեն, հյուսիսեն եւ այլ շրջաններեն մեծ թիվով լիպանանցիներ տեղակայվեցան Սիրելիներ իրենց շրջաններեն եւ հիմա ապաստան գտնեն համեմատաբար ավելի ապահով շրջաններ, ներառյալ անշուշտ Բուրչամուտ եւ իր շրջակայքը։ Մենք հիմա Նաբայի շրջանի Շեխ Ֆարհադ Գետրոնի մեջ կգտնվինք, ուր այստեղ եւս ապաստան գտածեն մեծ թիվով լիպանանցիներ։ Եվ մենք քիչ հետ կսիրներ այս հանդիպումը վերջանալեն հետ, կպիտի զրուցենք նաև Հոյտալի Պանանի Գետրոն Կոմիտեի ներկայացուցիչ երեսփոխան Հակոբ Բագրատունիի հետ։ Սիրելիներ, եթե նոր կմիանաք մեզի, ինչպես կնկատեք, մենք Գետրոնի մեջ ենք, ուր ապաստան կդածեն Շեխ Ֆարհադ Գետրոնի Նաբայի շրջանի մեջ Սիրելիներ Բուրչամուտի, ուր ապաստան կդածեն մեծ թիվով լիպանանցիներ, որոնց ունները քանդվեցան իսրայելյան ռուպագոցումներու պատճառով։ Եվ ասենք, որ մինչև այս պահուստ կշարունակվին այդ ռմբակոծումները։ Եվ տեղակայված սիպանանցիները անշուշտ կարիք ունին զանազան տեսակի օժանդակություններով, ամեն առաջին հերթին բնականաբար պետք ունին դեղմը, իրենք որպեսի կարենան իրենց օրը անցնել, գիշերել։ Եվ Գետրոններ այսպիսի հիմա ապաստանարան եղած են, խոսիկ դպրոցներ, սրահներու մեջ, նույնիսկ անշուշտ տարբեր հաստատություններ իրենց դռները բացին և ընդունեցին մեծ թիվով տեղահանված լիպանանցիներ։ Եվ օժանդակություններ կդրամատրվի թե լիպանանեն, թե լիպանանեն դուրս, այսօր նաև Սիրելիներ հայկական երեսփոխանական Հոյտա հայկական երեսփոխանական Կրասենյակը Սիրելիներ իր բաժինը կգադարե, մենք հիմա մեզի հետ բերինք նաև մեծ թիվով օժանդակություններ եւ պիտի հանձնենք այստեղ այս Գետրոնին, որպեսի մենք ալ նաև մեր բաժինը առած ընլանք այս օժանդակություններ եւ բնականաբար մեր բարտականությունն է անշուշտ օգնել լիպանանցիներուն, հատկապես անոնց, որոնք այս օրերուն իրենց դուներեն դուրս են, իրենց շրջաններեն դուրս են եւ ապաստան կդածեն ամեն տեսակ վայրերը, ներս մանավանդ դպրոց եւ Գետրոն։ Մենք հիմա ինչպես ինքը գտնվինք Շեխ Ֆարհադ Գետրոնեն ներս Նաբայի շրջան։ كيف بتقيم اليوم هذه الاجتماع؟ هذه زيارة طبيعية جدا، لأنه نحن والإخوان الأربعة مصير واحد وبدايات واحدة في هذا المنطقة،
وابدا ما انفصلنا عن بعضنا في كل الاحداث اللي مرت على لبنان من 42 لليوم. هذا متوقع ومنتظر. استاذ اقول صباغ للخير. نحن نشكركم على هالمبادره الحلوه وعلى العطاء الجميل، والقليل خير من الحرمان. مجرد حضوره وتعاطفه معنا هذا بيشجعنا، في كيف لو كان اكثر واكثر يعني. فشكرا لكم على اللطف هذا. شو بدنا نقول للشعب اللبناني اليوم اللي ناطر شيء، كلمه بس كرمال نعيش؟ الفينيكس بضم الرماد، والحرائق بس تنتهي من الغابات بتخضر الغابات. الحرائق بس تحرق الغابات بتخضر الغابات. هذه مناسبة لإعادة لبنان الجديد اللي بنحبه واللي كلنا مشبعين فيه واللي كلنا ربينا على هذا البلد الجميل اللي جميل ومتنوعه بأطيافه المتعددة. ما منا لبنان نحن لون واحد، منا لبنان الملون بكل أطيافه بكل طوائفه. وإن شاء الله أنا بتوقع الخير إن شاء الله بعد هذا الشهر اللي عايشينه والآلام، إن شاء الله المستقبل جميل ومزهر بتعاون أبناء البلد، تضامنهم ووحدة الصف والتعاطف المشترك بين كل الناس. إن شاء الله لبنان في خير وإلى خير إن شاء الله. شكرا. الله يخليكم، أهلا وسهلا فيكم. Սիրելիներ, մենք զրուցեցինք Գետրոնի գրոնական բադասխանադուին հետ, մենք Շեխ Ֆարհադ Գետրոնի մեջնենք, ինչպես կնկատեք այստեղ արդեն սփունքները, ուտելիքները, այն ինչ որ օժանդակություններ եկած են, հիմա քանի մը վարգյան են հայկական ռեսպուբլիկական Կրասնոյարի օժանդակությունները եւս կհասնին այստեղ, որոնց մեջ կա գտնկրգի, այսինքն թե ուտելիք, թե ասենք հատուկ նաև այս սպունկները, որպեսի կարենան իրենք կինենց կլուխը հանգչեցնել, կարենան կնանալ, նաև սիրելներ հագանեխի չտեղեր, թաշկինակ և այլն, ինչ որ կարելի է դրամատրել և այսօրվան լիպանանցին պերը կիչմը տետև ծնել։ Լավ սիրելի ագնթիրներ եւ ունգնթիրներ, եթե նոր գմիանակ մեզի եւ գհետևիկ մեր հաղորդումին լա վանացայինի եթերով կամ թիմադեդրի էջով, կնկատեք, որ մենք կգտնվինք սիրելիներ Ուրչամուդի Նաբա շրջանի Շեխ Ֆարհադ Գետրոն, եւ քիչ առաջ մենք զրույց ունեցանք նաեւ Գետրոնի գրոնական պատասխանատուին հետ, որ ինչպես լսեցիք, կնահատեց այսօրվան այս հանդիպումը, մանավանդ շեշտեց, որ հայերն ու այսինքն լիպանանցիները այստեղ երբեք հարց չեն ունեցած, եւ բարձր կնահատեց Ընկեր Հակոբին, որ Լիպանանի Գետրոնական Կոմիտեի ներկայացիչին ներկայությունը այստեղ անցամբ, եւ անշուշտ դիտել դվավ, որ ասիկա նորությունը չէ, այդ գործակցությունը միշտ ալ եղած է եւ պիտի շարունակվի, եւ մենք շեշտեց, որ մենք եղբայրներ ենք։ Ուրեմն քանի մը վարգյան են այս հանդիպումը, երբ որ ավարտի մենք նաեւ պիտի զրուցենք
հայկական երեսփոխանական բլոկի ներգրավիչն գերագո Պակրադունիի հետ, ինչ այդ կհետևիկ դուք արդեն այդ հանդիպումին, ասենք որ դուրսը արդեն ցելուներ մեծ ծիվով տեղահանված ընտանիքներ գտնվին արդեն այստեղ փոքրիկները գվազվզեն, մտածենք եթե որքան դժվար է այս պայմաններում մեջ այստեղ իրենք մնան եւ դպրոց պիտի չգարենան երթալ, պիտի նաեւ իրենց դուներեն զրկված են, իրենց տեղերեն, բայց ինչպես կնկատեք ամեն մարդ արդեն ուժանդակություններով գործեքիչ մտետեղծնել բեր այսօրվան լիբանանցի ընտանիքին, լիբանանյան ընտանիքին արորյան քիչ մտետեղծնել, թեև փոխված է այսօրվան արորյան դժբախտաբար, բայց հույսով ենք, որ պիտի վերադառնանք մեր սովորական արորյային եւ պիտի ամուր մնա լիբանանցին միշտ, ինչպես որ ամուր մնացած է դայիներու ընթացքին։ Ըստ երևույթին սիրելիներ արդեն հասած է փոխադրագրքը, որում մեջլեցված են հայկական երեսփոխանական բլոկի գողմե նախաձեռնված օժանդակությունները լիբանանցի ընտանիքներուն։ Շատ լավ։ Լավ սիրելիներ, հետևինք, եթե նոր միացաք եւ այո, սիրելիներ, ուրեմն եթե նոր միացաք, մենք կգտնվինք Նավաշրջանի Շեխ Ֆարհադ գետրոնեն ներս, ու ինչպես կնկատեք մեծ թիվով լիբանանցիներ Աբաստան կդածեն այս օրերուն 1 միլիոն թիվը անցավ սիրելիներ այն ընտանիքներում, որոնք իրենց շրջաններեն տեղահանված են եւ կգտնվին համեմատաբար լիբանանյան ավելի ապահով շրջաններ, անշուշտ ներառյալ նաեւ Բուրչամուդը եւ իր շրջակայքը։ Հետևաբար այստեղ եւս հաստատված են ընտանիքներ եւ մենք քանի մվարգյանեն արդեն ականատես պիտի ելնանք, թե ինչպես օժանդակությունները պիտի փոխադրվին գետրոնեն ներս։ Նաև մնացեք վանացանի ու ընդդիր, մենք զրույց մնալ պիտի ունենանք Գերագո Պակրադունին հետ, որ մեզի անշուշտ պիտի հավելյալ բացատրություններ դա այս ծրագրի կարևորության մասին եւ իր արժեվորումը կատարեք։ لا شفيون شغل هلا خلينا ստերեգույթին տակամի ժամանակ կուզեմ ինչև բարբեն փոխադրագրքը։ Շատ լավ, մենք ուղվինք անգամը եւս դուրս սիրելիներ, որ արդեն ինչպես կնկատեք։ Շատ լավ։
ايوه ايوه شاطر باريكي سورن غير اغوك انت بسك هاي رنوف شاطر انت بسك شاطر يرغو لسوف غنك نا هاي رنوف غنك يغور تارا رنوف انت بسك نا خنغر بس كن بولون لي بانس نيرون بس دوغون دوغون ي لي باناني ميوچونو هات غابس مير لي بانس جوور فين مياسلانچونو بابانيلو امار امجيك بيتك تاپك Ինչ ես կարժևոր եք այսօրվան այս նախաձեռնությունը հայկան երեսփոխանական Գրասենյակի միշտալ այս Գրասենյակի ռոժանտագություններով հասած է բոլորին, բայց այսօրվան կարևորությունը ինչ են գերակում։ Դու մեքիդեք քիչ առաջ որ ներս պատասխանում են այդ կանտիբեի, պատասխանում եմ մեկ սաբոր գիշեք 2006-ին այս կետոնը այցելեցիք։ Ատկի առաջ նման պատերազմներու ընթացքին մենք երբեք մեր ցերկը չենք բահացացնելու նման բարականերու դժվարության մեջ եղողներու։ Սակայն այս անգամ պատերազմը շատ ավելի ահավոր է, շատ ավելի մեծ է, քաղաքականության թիվը շատ ավելի հսկա է, բայց գմեկնին հետևյալն, որ նախասոնք քաղաքականներ են, որոնք մեր հայրենագիտներն են, այս երկրին հայրենագիտներն են, մեր քաղաքացիներն են, եւ այնինչ որ կպատահի իրենց, կպատահի նաեւ մեզ։ Երկրորդ մարդկային իմաստով մենք չենք կարող անդրդվելի մնալ իդես այս կացությամբ։ Հետևաբար նախքան արդեն պատերազմը չթայազար ձվիլը, մեր ունկնդիրները շատ լավ գիտեն հետևողները, որ քանի մարիթով մենք թե ազգային գարիցներու հետ եւ թե միջկուսակցական մեր ժողովներու ընթացքին նախատեսած էինք, որ նման կացություններ կստեղծվին եւ հաջողած էինք քետ նվազագույն չափով որոշ պատասխաններ տեսնել։ Այսօր մեր հրաձը բարձրապես մեկ օղակն է այն հսկա շղթային, որ արդեն սկսավ առաջին հերթին ազգային առաջնորդարանը իր օժանդակությունները բաժնեց բուրջամուտի մեջ գտնվող 5 հիմնական գերծումներում՝ Լիբանանի օկտեն խաչը, թե բժշկական խնամք այցելություններով գերծումներում մեջ եւ թե իրենց Արաքսի բուրջան գերծումի մեջ անհրաժեշտները կատարեն։ Մեր միջ բարեսիրական միությունները, մեր միջ տարմանությունները իրենց կարելին գնել։ Այսպես ընդհանրական մեկ ցերկ լալու գամքի դրսևորումն է։ Մենք ուզեցինք այս անգամ խոս այցելել, մեր առաջին այցելությունը չի անշուշտ, առաջին անգամ է, բայց կխոսենք Վանացայինին։ Գիտեք, օժանդակությունը անպայման բարձրացան եւ այսպես տելևիզիոններով կատարելու համար չէ, այլ ճիշտ հիմնական նպատակին հասնելու համար է։ Ուզեցինք հոս դակավին երկու բեռնակար կա, որ պիտի հասնին, որտեղ ASCII-ը մեծագույն գետոնը եւ ASCII-ը կփաշխվի այլ գետոններով։ Եվ որովհետեւ ճանաչը ստացենք նաեւ մյուս դպրոցերու կամ գետոններու մեջ գտնվողները, նախընտրեցինք հոսի պրեֆ հիմնական գետոն այցելեն եւ գենթացեմ, որ գործեն կործույց տալ մեր միասնականությունը Երանի այս բոլորը չլային եւ այլ ծևերով մենք կարենայինք բոլոր լիբանանցիներուն հայտնել մեր միասնականությունը եւ զորակցությունը։ Վերջին հաշվով վերջին դողոցս եմ, որ մենք իբրև լիբանանցիներ, մենք մեզի է որ գոգնենք եւ ոչ թե քաղաքականներուն է որ գոգնենք։ Արաբերենով քանի մփարալ ասենք, ասենք եթե այո, դի արժևորումը կդարեք արաբերենով այսօրվա սկիֆ բտխայմու հելնհար։ Յանի ֆինան ուլնո լվաժա վաժա շեմիլ կլնա մաուջուին բլբլադ լհարբ լի շնտա իսրայիլ հի հարբ դդ կլ լբնանիին ուդլ դդ կլ لبنان كوطن. ونحن انطلاعا من انسانيتنا ومن مفهومنا بالمواطنه بالاخر اي نازح من اي منطقه هو نازح لبناني، اي جريح هو جريح لبناني، اي شهيد هو شهيد الكل. واقل شيء بهالوضع نحن حبينا كمكتب نواب الأرمن
وأب حتى قبل الحرب نحن كنا عم نعمل الاستعدادات بين القيادات الروحية والجمعيات الخيرية والجمعيات التابعة للحزب، يمكن الكشفية وغير الكشفية، حتى نكون حاضرين لأي أزمة أو لأي حرب. وبالأسف إسرائيل عم بتكفي بمخططة الإجرامي، ونحن أقل شيء عم نوقف إلى جانب إخواننا من مختلف المناطق ومن مختلف المذاهب، وعم نقول للناس إنه هيدا مش مساعدة، هيدا مش إسناد لإخواننا النازحين، هيدا واجب وطني يلي عم نقوم فيه نحن، عم نقوم لأجلنا، لأجل كل اللبنانيين، لحالنا ولأخواننا بالوطن. Վերջին խոսք ընկերակով հույսի այսպես ինչ խոսք կրնաք ասելի Փանանայության այսօր? Առաջին անգամը չէ, որ մենք պատերազմի մեջ ենք, առաջին անգամը չէ, որ Իսրայել հարձակում գործել Լիբանանի վրա, առաջին անգամը չէ, որ նման դակնապներ ենք անցնում պատերազմ կամ այլ խնդիրներ, նավահանգի, տնտեսական դակնապ եւ այլն, բայց մենք որոշած ենք հոս մնալ, ասի մեր երկիրն է, Լիբանանը մենք գառուցած ենք, մեր գառուցածը չենք կնարկանտել, ոչ էլ գնանք ուրիշներու ցկել։ Լիբանանի մեջ Լիբանանի հայության քույությունը միայն Լիբանանի հայության քույության պահպանման համար չէ, այլ ամբողջ հայության, ուժագանության, գամքին, գորովին, այո դժվարին օրերը, այո գահասկնանք, որ շատեր մտահոգություններ ունի, այո գահասկնանք, որ շատեր գտնան ցկել այս երկիրը եւ երթալ, այնպես ինչպես կացին եւ վերադարձան, գուհուսանք միշտ, որ այս հանքրվանը պիտի անցնի, գուհուսանք, որ Լիբանանը հաղթական դուրս պիտի գա, եւ գուհուսանք, որ Լիբանանի հաղթանակով նաեւ մենք հաղթած կլինենք այս երկրի մեջ։ Հարկելի ունգընտիրներ եւ ագընտիրներ, մեր զրուցակիցներ, հոյթա Լիբանանի կենտրոնական կոմիտեի եւ երեսփոխանական բլոկի ներկայացուցիչ ընկերագով Պակրատունին, մենք դակավին այստեղ ենք, պիտի շատ լավ, մենք փակենք մեր այս հաղորդումը, քիչ հետ ըստ երևույթին արդեն պիտի դեսնենք, մենք որովհետեւ մեր ժամանակացույցով ժամը ճիշտ 3-ին սիրելն է, վերջին ժամվան լուրերը պիտի ներկայացնենք, որ մեր հետ հելան պիտի միանա մեզի իր կլիոմը բիոմը հաղորդումով, հետևաբար պիտի ըստ երևույթին արդյոք չունենանք դեսնել, ինչպես պիտի իջեցնեն և փոխադրեն, բայց կդեսնեք արդեն փոխադրական, ասի միակը չէ, ի միջի հալոցենք երկու այլ փոխադրակարգեր եւս պիտի հասնեին, որոնք բերնե բերանեց ունեն այսպիսի հագանեխիչ տեղեր, ըլլա սունկները, ըլլա ինչպես որ ասին կնանալու տեղերը օգտագործվելիք Թաշկինակ, Ցետ, Գատ, ինչ որ կարելի է ասելներ, եւ ինչպես ընկերակոպ ասեմ, ասոնք օժանդակություն չեն, ասոնք մեր այսպիսի մեր բարդականությունն է, որտեղ մենք բոլորս Լիբանանցի ենք, եւ որ Լիբանանցին Լիբանանցին օգնի ինքզինք, ինքն իրեն համար գնե, իր ասքին, իր ընտանիքին համար է որ գնա։ Ամենց որ այսքան մեր բաժին է սիրելիներ, Շեխ Ֆարհադ Գետրոնեն, Նաբայի շրջանեն, շվագալչուն ցանյա հորդավարներուն հետ Սևագին եւ Գևորգին, ստուդիոյեն Հակոբին, ցեզի հետ Հուրին, ցտեսչ։